Հեռախոսները հետ բերեք հեռախոսները։ Հեռախոսները։ Այդ հիմնականում ժողովրդին չլսելով, ժողովրդին հաշվի չառնելով ուսանողի ձայնը չլսելով, որ այսօր այդպես առաջացել է։ Ես հարգում եմ իմ ժողովրդին եւ ժողովրդի որոշումը իմ համար է։ Այսինքն դուք չեք խոսել պորտֆելների հարց, ձեզ համար կարևոր է։ Դա մեզ սազական չէ, այնպեսի ինչ որ մենք խոսակցություն չեն ունեցել, մենք միայն զարգացման համար, հետագայ համար, որպես Նիկոլ Բաշարյանը քան զբաղված է դիտել որ 100 կողմից, դա ասեմ դեր դրությունս է։ Այսինքն պարոն Սարգսյան չեք ոչ Արմեն Սարգսյանի քվեարկությանը, ոչ Սարգսյանի պայքարը, Նիկոլ Փաշինյանի։ Բայց հարգելի իրականում դա պետք է պատկերացնել, դեռ պատասխանը մեկ է, որ այսօր ես հարգում եմ իմ ժողովրդին եւ իմ ժողովրդի որոշումը իմ համար ընդունելի է։ Այսինքն Սերժ Սարգսյանը վարչապետ էր դառնում ժողովրդի կամքի նախարար։ Ես նորից եմ ուզում ասել, եթե ասենք ժողովրդի կամքին հակառակ չլիներ, ուրեմն այսպեսի բան չլինի, չէ՞ եթե ասեմ։ Եթե համապատասխան մեր ծրագրերին հակառակ լինեն, բայց այսօր շնորհ դասել են Նիկոլ Փաշինյանի իր ելույթները, այն է ասում, ինչ որ ժողովրդի սրտով, ինչ որ մեզ սրտով։ Բան ճարքեն, բայց ձեր մտածեք, Սերժ Սարգսյանը ուղիղ ասել է, դասես չի մտածում։ Ուրեմն ես ասեմ, հարգելի սիրելի ծրագրողներ ջան, ամենակարևորը բոլոր ձեր առավել պատասխանել, որ լիարժեք դուք պատասխանել։ Ես բոլորիդ ուզում եմ ասել, որ ոնց որ Մայրա Զորագյանը, Մելքոնյանը, որ ասել են, մենք միանշանակ մի որոշում ենք ու ոչ մեկը չի կասկածում, որ ասենք թե որոշումը կասեին, այդպես էլ լինելու է, բայց քանի որ նայելով առանց մեզ, առանց երկրի, առանց դաշնակցության, հանրապետական կուսակցությունը կարող էր ինտեգրացիան ունենալ եւ համապատասխան ասենք թե ինքը հաղթել։ Դրա համար եղան քննարկումներ, որը կարելի է թողել։ Ես իհարկե ասեմ, թե որ դա ոչ մի բան, որ մենք դեմ ենք քվեարկել, մենք ասել Սարգսյանը հասնել։ Դրա համար ես ազատ թողել եմ, թող ամեն մարդ իր խղճի, իր գաղափարի, իր ժողովրդին հարուստական պատասխան։ Նա Չինի Փաշինյանը քննարկել է նաեւ շատ քեզ, նշելով որ հարկերից է ցուցակում եւ այլն։ Նիկոլա Նիկոլ Փաշյանի ցավը տանեմ, ասել է, ստուգել է ու բոլորդ կարող եք լավ իմանալ, 15 թվականին ամբողջ հարկային դաշտը մասկաներով, ավտոմատներով, իրենց ամեն ինչով մտնելով, դա թեկուզ հյուրանոց կլներ, ռեստորան կլներ, տարուկես ստուգել է։ Դաշտում դրածա, նույնը Կարեն Կարապետյանի օրով, Վարդան Հարությունյանի օրով, որ նա դնելով, ստուգելով բոլոր իմ կարուսները կարող է հարկային թղթերը վերցնել։ 8 ամսով ամեն հիմնարկությունում 15 օրում եք մարդա փոխվել ստուգողները, կարա պահանջի թող ցույց տա։ Եվ ամենը 50 հոգով ուղարկելով ամեն ինչ Ծառուկյանը մաքուր։ Ծառուկյանը ով ուզում է թող գա ստուգի, ավել պակաս խոսակցությունը որ ասում, դուք ի՞նչ ճիշտ հասկացի։ Ումը պետք է ստուգեն, չէ ստուգել։ Այդ բոլորը մենք գիտենք, որ այնպես որ դա այդ հարցը ես ունեմ։ Օրինակում բանս բոլորին ամեն ինչ։ Ես օրինակ մենք այս հարցերի պատասխան։ Բոլորը պարտավոր է օրինակ, բան է, օրինականություն։ Ամեն մարդ իր արածի համար պետք է պատասխան։